խփել։ Պետք է հստակ դիրքորոշում, որպեսզի քվե տվողը հասկանա, ինչի համար է քվե տվեց ձեզ։ Բայց քարոզարշավը լրիվ այլ ուղղությամբ էր գնում, այսինքն ըստ էության ասվում էր, որ պետք է նախկին վարքերից մաքրվի, այնտեղ Մարտուն Գրիգորյանը Վարդան Ղուկասյանի դեմ էր քարոզարշավանը մի շրջան, դրանից հետո այդ քվեն նույն ընտրողի տալ Վարդան Ղուկասյանն այստեղ հակասություն չէ։ Ի վերջո նպատակը մեկն է եղել ամբողջ ընդդիմադիր դաշտի։ Առաջին օրվանից բոլորը չենք միանալու քաղաքացիական պայմանագրերին։ Հիմա դա թողնենք, այդ գլխավոր հարցը թողնենք, անցնենք մնացած հարցերին, պետք է հարգել Գյումրեցու քվեն։ Հաշվի առնելով իշխանության կողմից հնչող հայտարարությունները պարզ է դառնում, որ օրերի հարց է Վարդան Ղուկասյանի ազատության մեջ մնալը։ Այդ դեպքում ընդդիմությունը ունի SP-պլան B, ինչ են անելու։ Ես նորից եմ ասում, քաղաքացիական պայմանագիրը անկանխատեսելի է, իշխող վարչախումբը անկանխատեսելի է, մինչև չտեսնեմ գործողություն, չեմ կարող հետագա քայլի մասով ինչ-որ հայտարարություն անել։ Չէ, դուք կարծում եք, օրինակ Սարիկ Մինասյանը հենց այնպես ավականու մանդատը կպահեր։ Չեմ ուզում ենթադրել։ Ես գետնի վրա ապրող մարդ եմ, ես ռեալ մարդ եմ եւ տեսնելուց հետո նոր կարող եմ արձագանքել որևիցե քայլի, որևիցե ասածի։ Իսկ Գրիգորյանի հայտարարությունից հետո վարչապետի խոսնակ Գրիգորյանն ասաց, որ դուք շտապել եք, դուք Ռուբեն Մխիթարյանը եւ այդպիսով իրեն նաեւ անհարմար վիճակում եք դրել։ Դուք այս մասով ինչ կարող եք ասել, ինչու դեռ լույսը չբացված հայտարարեցիք Վարդան Ղուկասյանին աջակցելու մասին։ Նայեք, շատ համարն եք։ ասեք Կին լրագրողին չտվեցիք այդ առավելությունը։ Եթե կարող եք հարցին բովանդակային պատասխանել։ Ասեմ, ես նոր պատասխանել եմ, դուք ներկա չէիք։ Մարտուն Գրիգորյանի հայտարարությունը դա իմ հանդեպ ոչ մի վատ բան չէր նշանակում։ Շտապողականություն չենք ունեցել, բացարձակ, որովհետև խոսքի տեր կանգնելը 1 ժամ առաջ թե 10 օր հետո կապ չունի։ Եվ մեր նպատակը եղել է քաղաքացիական պայմանագրին իշխանաձերգելը։ Եվ առաջի օրվանից հայտարարել ենք, որ ընդդիմադիր յուրաքանչյուր կուսակցության կամ դաշինքի առավելագույն ձայներ ստացածի օգտին քվեարկելը մեր համար պատվի հարց է, որովհետեւ չթողենք քաղաքացիական պայմանագիրը ցույց տա, որ ինքը առավելություններ ունի նաև Գյումրի քաղաքում։ Հիմա ինչ պատասխանատվություն եք ԱՔՊ-ին Բեսպրիձելը ես չեմ հասկանում ձեր ասածը։ Դուք չեք հիշում Վարդան Ղուկասյանի իշխանության տարիները Գյումրիում չեք ապրել։ Տեսեք, երբ որ դուք խոսում եք այդ բեսպրիձելից, պետք է ամեն ինչից խոսենք, վիժեցնենք համախմբում ընդդիմադիր դաշտի եւ քաղաքացիական պայմանագիրը ծափ տալով դեմքի հրճվանքով ցույց տա, որ այդքան երկրին վնաս հասցնելուց հետո ինքը նորից ունի լեգիտիմություն։ Որբիսի դրան չհասնենք, չպետք է ավելորդ բարեր բարակապակցությունով օգտագործենք եւ փորձենք համախմբան միջոցով չթողել ոչ բեսպրիձել քաղաքում, ոչ չարաշահումներ, մենակ լծվենք քաղաքի զարգացման ծրագրերով։ Վարչապետի խոսնակ Նազելի Բաղդասարյանը գրառում էր արել, որ Գյումրեցու եւ Գյումրի համար ամբողջ պատասխանատվությունը հիմա դուք եք կրում ու հանկարծ Գյումրեցու գլխից մի մաս չպակասի, կիսում եք այդ պատասխանատվությունը, թե չէ, ու ինչ չափով եք արդեն պատասխանատու լինելու որոշումների համար։ Որևիցե մեկի ասածով չէ, որ մենք կիսելու ենք պատասխանատվություն կամ ոչ։ Ես նորից ասեմ, հայտարարություն եմ արել, մամլոասուլիս եմ հրավիրել եւ ասել եմ, որ մենք պատասխանատու ենք բացառապես մեր քայլերի համար, բայց Գյումրեցու տված քվեին տեր կանգնելով նաեւ պատասխանատվություն պետք է ստանձնի յուրաքանչյուր ուժ, կապ չունի անցած թե չանցած, կապ չունի ինքը արվեստագետ է, ինքը գործարար է, պետք է պատասխանատվություն կրի քաղաքի յուրաքանչյուր անկյունի համար։ Եթե այդպեսի մոդեցումով մենք չմոտենանք հարցին, ուրեմն մեր Գյումրին ոչ կառուցվի, ոչ կունենանք զարգացած Գյումրի, ոչ էլ կունենանք լավ հարաբերություններ։ Շնորհակալություն բոլորիդ։ Ասացիք, որ Ժորժ Անիվարյան նպատակներ ԿՊ-ն, որպեսզի Գյումրին ԿՊ-ական քաղաքապետ չունենա, բայց խնդրում եմ դեմքով դեպի տեսախցիկները, որ կարողանա ֆիքսել։ Ընդդիմադիր դաշտում էլ ասում են, եթե օրինակ այդ հաղթանակը չպիտի տեղափոխվի համապետական բնույթ, ինչ տարբերություն հիմա օրինակ Սարիկ Մինասյանն էր, թե Վարդան Ղուկասյանը, ավելի լավ կառավարեր Սարիկ Մինասյանը։ Ով է ասում։ Ընդդիմադիր դաշտում
գտնվող խոսակցություններն եմ ես ձեզ ասում։ Ասում են, եթե պիտի փողոց դուրս չգան։ Ենթադրություն ենք անում, Սարգսյանն ավելի լավ է կառավարելու, քան մյուսը, հա։ Չէ, ասում են, եթե դուք ասում եք Գյումրին ԿՊԱ-ական քաղաքապետ չունենա, լավ, չունեցավ։ Չեմ ուզում տրվել բամբասանները, բայց ժամանակ չկա էլ, արդեն ստորագրենք։ Թողեք ներս մտնի, հա։ Ներսը սպասում են, թողեք ներս մտնի։ Չեմ կարողանում նստել։ Այսինքն դուք պատասխանատու եք միայն ձեր քայլի համար, որ քվեարկում եք Նաև Գյումրիի համար, բայց չկիսում եք նաև Գյումրիի համար դուք կարող եք պատասխան տալ իմ փոխարեն, բայց դուք կարող եք պատասխան տալ երկրի համար։ Դե եթե ես Ձեր մասով, ձեր չափով։ երաշխավորեմ, բնականաբար Երաշխավորել ինչ է, երաշխավորել Հիմա ո՞րն է։ որ քվեարկում եք երաշխավորում։ Տեսեք, նորից եմ ասում, եթե մտանք այդ դաշտ, համախմբումը վիժեցնելու ենք, քաղաքացիական պայմանագիրը վերընտրվելու է եւ իմ եւ ձեր նման մարդկանց, հայրենասեր մարդկանց վրա ծիծաղելու է։ Թույլ տանք թե թույլ չտանք։ Հարց ուղղում եմ ձեզ, թույլ տանք թե թույլ չտանք։ Ես պատասխանեցի ձեզ արդեն։ 7000 գյումրեցու քվեի հետ հաշվի չնստեցիք 17000-ից ավելի մարդ։ Ես վստահ չեմ, որ 17000-ից ավելի մարդ բնական ճանապարհով ընտրել է, քանզի քաղաքում լուրեր են տարածվել, որ եղել են կրկնակվեարկություններ, եղել են լցոնումներ, եղել են ես չգիտեմ, ներողություն, ես ասում եմ լուրերի, ըստ լուրերի, քաղաքացիների տված լուրերի, ինչպես որ միշտ դուք եք մեջբերում, քաղաքացիներն ասում են, նաև մեր մարդկանց են քաղաքացիները ասել, որ մեր բնակարանի վրա 4 հոգի մարդ եղել գրանցված ավել, բայց մենք չենք ճանաչել, կամ հարևանը, քանի որ նորից եմ ասում, քաղաքացիներից եկել այդ մեսիջը, ուրեմն մենք կարող ենք նաև կասկած ունենալ։ Երեխեք Չէ, ուզում եմ։ Քապան չի եկել կարտը, բոյկոտել են։ Իրենց խնդիրն է, իրենց խնդիրն է։ Մի րոպե։ Մենք չհասենք եկել եք անցնում էլի։ Եկել եք անցնում։